mare plis. Դեմքիս է ստանջված արտահայտությանը մի նայեք, ուկի չոքնած եմ ես օրվա վերջը արդեն։ Համենեն դեպս ես ուրախ եմ ձեզ տեսնել, ավելի ճիշտ ուրախ եմ, որ դուք տեսնում եք ինձ։ Նախ և առաջ պետք է ներկայանալ, ես շատ անուններ ունեմ, բայց կասեմ իսկական անունս, Սոնա։ Այս անունը շատ նշանակություններ ունի, հիմա չեմ խորանա այդ թեմայով, առանց այդ ինձ ասում են, որ ես ինքսին շատ եմ սիրում։ Ու ես խոստովանում եմ, ես ինքսին շատ եմ սիրում։ Շատ անգամ, երբ մենք խոսում ենք մարդու մասին, ինչ-որ գնահատականներ ենք տալիս, ասում ենք լավն է, վատն է, գովում ենք կամ հակառակը, մենք ընկալում ենք այդ մարդուն որպես մարդ, որպես մի ամբողջություն, մենք ընկալում ենք նրան որպես ինքը, ու մեզ թվում է, որ նա հենց օդից այդպիսին է դարձել կամ այդպիսին է եղել։ Ինձ շատ են փորձում գնահատել, գլուխ գովանք չլինի, հիմնականում լավ բաներ են ասում։ Ու ամեն անգամ գովեստ լսելից ես հասկանում եմ մի բան, ես հասկանում եմ, որ դրա պատճառը ոչ թե իմ ի սկզբանե լավ լինելն է, այլ մեծ աշխատանքն է, որ դրվել է իմ մեջ։ Ես շատ եմ ուրախանում, երբ ինձ գովում են, որովհետև դա ինձ չեն գովում, դա գովում են այն բոլոր մարդկանց, ովքեր աշխատել են ինձ հետ, ծնողներ, ուսուցիչներ, ընկերներ, ավագ ընկերներ, պարզապես ծանոթներ, պարզապես խելացի մարդիկ, ինտելեկտուալ մարդիկ, ու հետ ես երջանկություն եմ ունեցել շփվելու։ Ես շատ ուրախ կլինեի, եթե ժամանակին ես բոլորի անունները մեկ-մեկ թվել, բայց ես հիմա խոսելու եմ միայն մի խումբ մարդկանց մասին, որոնց շնորհիվ ես դարձել եմ ես, այսինքն այն ինչ դուք տեսնում եք կամ չեք տեսնում իմ մեջ, դա նաև նրանց շնորհքն է։ Խոսքը գնալու եմ Մխիթար Սեբաստասիկը Թաղամալիրի ուսուցչական անձնակազմի նաև աշակերտների մասին, իմ ընկերների։ Ինձ համար Կրթահամալիրը շենքը չի, ոչ էլ Կրթահամալիրի կայքն է, ոչ էլ ամսագրերն են, այլ մարդիկ են, կոնկրետ մարդիկ, ամեն մեկը իր պատմությունը ունի, ամեն մեկը անհատականություն է, ամեն մեկից ես ինչ-որ բան եմ սովորել, ինչ-որ բան եմ վերցրել, ինչ-որ բան եմ գողացել, ուզում եք այդպես համարեք, ես միշտ ասել եմ, ես գող եմ լավ իմաստով, ու թող ձեր մտքերի դարակը միշտ բաց լինի իմ համար, որովհետև ես օգտվում եմ, առանց ամաչելու օգտվում եմ դրանից։ Ու հիմա այդ օգտվածից համար ուզում եմ ասել շնորհակալություն։ Անուն առանուն չեմ թվում, որովհետև ես գիշողությունից թույլ մարդ եմ, հանկարծ կհուզեմ ինչ-որ մեկին կմոռանամ, հետո կնեղվեն, մարդիկ չեմ ուզում։ Պարզապես նրանք գիտեն ում մասին է խոսքը, նրանք գիտեն ինչի համար եմ ես շնորհակալ նրանց, նրանք գիտեն, որ եթե ես այսօր այսպիսին եմ, նրանց շնորհիվ եմ։ Իսկ ես գիտեմ, որ արդեն շատ եմ խոսում, այնպես որ երևի ժամանակն է ասելու ցտեսություն, այս նախագիծը իդեպ կոչվում է ցտեսություն, ու ես շատ ուրախ եմ, որ ինքը կոչվում է ցտեսություն, ինձ առաջարկել են, ոչ թե առաջարկել են, այլ ասել են, որ ֆիլմը նախագծի շրջանակներում կարող է կոչվել ուրիշ կերպ, ուրիշ վերնագիր կրել, բայց ես չեմ փոխում վերնագիրը, թող լինի ցտեսություն, ասեմ ինչու, որովհետև ցտեսություն նշանակում է մինչ տեսություն, այսինքն այդ տեսությունը անպայման կլինի, այսինքն հավատ, ես հավատում եմ, որ մենք նորից կտեսնվենք։ Ու մի բան էլ ասեմ, մեր Կրթահամալիրում կա այսպիսի հասկացություն Սեբաստացի, կամ այսպիսի մի արտահայտություն, նա մերն է, մեր օնքական է։ Ես չեմ ուզում ասեմ, որ պատկանում եմ ինչ-որ մեկին, ինչ-որ մեկական եմ, ինչ-որ ացի եմ, ես ուզում եմ հետևել ավելի խելացի մարդկանց օրինակին, ովքեր ասում էին, որ նրանք ամբողջ աշխարհին են, բայց այդ Սեբաստացի կամ ուրիշ դպրոցի անունը կրող երեխաների այդ կոչումը ես հասկանում եմ հետևյալ կերպ. Եթե ես ինչ-որ մեկի, ինչ-որ տեղ եմ եղել, ինչ-որ մեկի հետ եմ շփվել,
Այդ իմ վրա հետ կարթողում էլ երբեք չի ջինջվի այդ հետք, ինչ ուզում ալինի։ Ես գիտեմ ինչքան շատ բան եմ ես վերջել կոնկրետ ես կրթահում ալիվից, նրանք էլ երևի չգիտեն, դրա մեզ շատ ուրախ է, որ այս նախագիծը կոչվում է ցտեսություն, մինչ տեսություն, ու ես հուսով եմ, որ մյուս անգամ, երբ մենք հանդիպենք, ես ալու եմ ոչ թե վերցնելու։